Ընտանիքի և երեխաների շահերի կենսագործման կարևորագույն երաշխիքներից է քրեա իրավական պաշտպանությունը։ Քրեական օրենս գրքի մի ամբողջ գլուխ, թվով 10 հանցակազմով հոդվածներ ուղղված են այս սեռային օբյեկտի ընտանիքի և երեխաների օրինական շահերի պաշտպանությանը։ Քննարկվող հանցագործությունների մեծամասնությունը բնութագրվում է գործողություններով, որոշ դեպքերում քրեական պատասխանատվություն է նախատեսված նաև անգործության համար։ Սակայն, այսօրվա մեր նյութը հանցավոր սխեմայի մասին է, որտեղ մի քանի անձանց գործողություններով էական վնաս է պատճառվել երեխայի օրինական շահերին։ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի հատկապես կարևոր գործերով քննության գլխավոր վարչությունում ավարտվել է եւ բացահայտվել երեխայի վաճարքի գործով նախաքննությունը, որի ընթացքում մեղադրանք է առաջադրվել 5 անձի՝ երեխայի մորը, բուժ աշխատողներից մանկաբարձին, բուժքրոջը եւ երեխային որդեգրողներին, ովքեր Երևան քաղաքի բնակիչներ են։ Թե նախաքննական մարմինը եւ թե պաշտպանական կողմը այս պահին զերծ են մնում առավել մանրամասն գործի նյութերին անդրադառնալուց։ Սույն քրեական գործի վերաբերյալ նյութերը Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի հատկապես կարևոր գործերով քննության գլխավոր վարչությունում ստացվել է դեռևս 2020 թվականի հուլիս ամսին եւ խնդիր է դրվել հնարավորինս կարճ ժամկետներում բացահայտել կատարված հանցագործության բոլոր հանգամանքները։ Քնչական կոմիտեի մեր զրուցակցի խոսքով իրականացված քնչական եւ դատավարական լայնածավալ անհրաժեշտ միջոցառումների արդյունքում բացահայտվել է երեխայի ապօրինի վաճարկ, ինչի համար մեղադրանք է առաջադրվել 5 անձի, այդ թվում երեխայի մորը և երեխային որդեգրողներին։ Գործը հարուցվել է Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 168-րդ հոդվածի առաջին մասով։ Այն է խնամքը ստանձնելու նպատակով երեխայի վաճառքը, արքը կամ երեխային ստանձնելու խնամքին հանձնելու նպատակով երեխայի վաճառքը։ Այս դեպքում 168-րդ հոդվածը նախատեսում է պատիժ ոչ միայն երեխայի վաճառքի համար, այլ նաև երեխային գնելու համար։ Եվ այսպես նախաքննությամբ պարզվել եւ հիմնավորվել է, որ 2020 թվականի հուլիսի 16-ին Արարատի մարզի 38 ամյա մի բնակչուհի հասկանալի պատճառներով ու մանուն այս պահին զերծ ենք մնում հրապարակելուց, ոստիկանության արտաշատի բաժնում հաղորդում է տվել այն մասին, որ 38 ամյա իր բժշկուհու հետ պայմանավորվածություն է ձեռք բերել երեխային ծնդաբերելուց հետո 2000 ԱՄՆ դոլար գումարի դիմաց երեխային տալ Երևանում բնակվող մի ընտանիքի, որն ըստ տեղեկությունների կապի մեջ է եղել բժշկի հետ։ Մայրը համաձայնվել է, քանի որ չի ցանկացել ունենալ երեխային, պտուղ անցանկալի է եղել, ի սկզբանե ցանկացել է երեխայից ազատվել, սակայն հղիությունը եղել է 8 ամսյա, այդ պատճառով վերջինս հայտնել են, որ հնարավոր չի պտղից ազատվել, ճիշտ կլինի, որ ինքը ծննդաբերի երեխային և փոխանցի այն անձանց, որոնք կցանկանան երեխային որդեգրել, և նման մարդիկ կան, որոնք մոտ 10 տարի ցանկանում են երեխա որդեգրել, չեն կարողանում, բացի այդ որդեգրման ընթացքում իրեն 2000 ԱՄՆ դոլար գումար են առաջարկել, որ ամբողջը ավարտելուց հետո կտրամադրեն։ Ինքը համաձայնվել է այդ առաջարկին։ Նախաքննության փուլում մեծ տեղեկություններ էին հասել այն մասին, որ համաձայն նախնական պայմանավորվածության հուլիսի 13-ին Արտաշատի բժշկական կենտրոնի մոտ կինը 50,000 դրամի դիմաց երեխային հանձնել է մի կնոջ, իսկ մնացյալ գումարը նրան էին խոստացել տալ փաստաթղթավորումն ավարտելուց անմիջապես հետո։ Բարեբախտաբար թե դժբախտաբար փաստաթղթավորումն այդպես էլ չէին կարողացել ավարտին հասցնել, քանի որ հայտնվել էին իրավապահների ուշադրության կենտրոնում ու ձերբակալ, որից հետո նրան մեղադրանք էր առաջադրվել քրեական օրենսգրքի 168-րդ հոդվածի առաջին մասի, 169-րդ հոդվածի առաջին մասի հատկանիշներով։ 2020 թվականի հուլիսի սկզբին իրեն են զանգահարում Միկին, ով ներկայանում է, որ իրեն հեռախոսահամարը փոխանցել է բժշկուհին և ինքը այն անձն է, ով ցանկանում է երեխային որդեգրել, վերցնել գումարի դիմաց։ Պայմանության համաձայն հանդիպում են Երևանում և հանդիպելուց հետո անմիջապես գնում են ծննդատներից մեկը, որտեղ հետազոտություններ անցնելուց հետո մեկ օր հետո կեսարյան հատման եղանակով հղին ծննդաբերում է իգական սեռի երեխա, և դրանից մոտ 4-5 օր հետո հիվանդանոցից դուրս գրվելուց անմիջապես հետո հիվանդանոցի բակում երեխային հանձնում է Երևանի այդ բնակչուհին և նրա ամուսնուն, ստանում X գումար և պայմանավորվում են, որ մնացած գումարը կփոխանցեն երեխայի որդեգրման փաստաթղթա
փաստաթղթային հարցերը լուծելուց անմիջապես հետո։ Առաջադրված մեղադրանքում մեղադրյալները բնականաբար իրենց մեղավոր չեն ճանաչում և պատճառաբանում են, որ կազմակերպել է ոչ թե երեխայի վաճառք, այլ փրկվել է նրա կյանքը, քանի որ երեխայի մոր համար դա եղել է անցանկալի հղիություն։ Բացի այդ, պարզվել է, որ հղին քաղաքացիական կացության ակտերի գրանցման մարմիններին սուտ տեղեկատվությունն է հաղորդել։ Վերջինս նախազգուշացված լինելով Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 169-1 հոդվածով հայտնել է, որ Երևանի բնակչուհու ամուսինը հանդիսանում է իր երեխայի կենսաբանական հայրը, սակայն նախագահության ընթացքում պարզվել է, որ երեխայի հայրը ըստ տվյալ անձի տվասուսմունքով մեկ այլ անձ է։ Թեև մեր զրուցակիցը հասկանալի պատճառներով զերծ է մնում ցուցմունքները հրապարակելուց, սակայն վստահեցնում է, որ հարուցված քրեական գործի շրջանակներում նշանակվել են բազմաթիվ փորձաքննություններ, հարցաքնվել վկաներ և ձեռք բերվել բավարար ապացույցներ, ըստ որոնց արդեն իսկ առաջադրվել են մեղադրանքներ։ 5 անձի մեղադրանք է առաջադրվել քրեական օրենսգրքի 168-րդ հոդվածով, ինչպես նաև 169-1 հոդվածով։ Սույն քրեական գործով կատարվել է նախաքննություն և կատարված քննությամբ պարզվել է միայն տվյալ դրվագը, որևէ այլ հանցագործություն այս քրեական գործով չի պարզվել։ Եթե պարզված լինել, տվյալ անձանց նույնպես մեղադրանք առաջադրած կլինեինք, որոշ անձին կայո ճանաչել են իրենց մեղքը, սակայն հայտնել են, որ վատ բան չեն կատարել, երեխայի կյանք են փրկել։ Ավելենք նաև, որ սույն քրեական գործով կա արդեն ներգրաված մի քանի պաշտպան։ Մեղադրյալների շահերը դատարանում կներկայացնեն փաստաբաններ Ալեքսանդր Սիրունյանը, Գայանե Գրիգորյանը, Հայկ Սողոմոնյանը։ Նշենք, որ նրանք բոլորն էլ հրաժարվեցին մեկնաբանություններ տալ մեզ, պատճառաբանելով, թե գործը դեռևս գտնվում է դատաքննության փուլում և պաշտպանական մարտավարությունից ելնելով նախընտրում են այս փուլում լռել։ Իսկ փաստաբան Գայանե Գրիգորյանը ավելացրեց նաև, որ այս թեմային անդրադառնալը հակասում է ոչ միայն իր վստահորդի, այլ նաև երեխայի շահերին։ Ինչևէ, թեմայի անդրադարձը կարևորում ենք, քանի որ Հայաստանում քիչ չեն նմանատիպ դեպքերը, և այստեղ խնդիրը ոչ միայն կապված է մանկան, այլ նաև երևույթի հետ, ինչն ամեն դեպքում հակաօրինական գործողություն է, որը պետք է նաև կանխել լուսաբանելով։ Մեզ մնում է միայն ավելացնել, որ իրավապահները, հաշվի առնելով երեխայի լավագույն շահը, թույլ են տվել նրան բնակվել երևանաբնակ ամուսինների հետ։ Սեպտեմբերի 27-ից ռազմադաշտ մեկնած և վիրավորում ստացած տղաները այսօր լուրջ խնդրի առաջ են կանգնած։ Ստիպված են հաղթահարելու կյանքի կարևորագույն մարտահրավերներից մեկը։ Ծառայակից ընկերոջ, եղբոր, հոր կորստից հետո ընտանիք վերադառնալուց առաջ պետք է մի շարք վիրահատություններ և ապաքինման և վերականգնողական մեծ ճանապարհ անցնել, որը մեծ ֆինանսների հետ է կապված։ Տղաները դիմում են զինծառայողների ապահովագրության հիմնադրամին, սակայն մինչ աջակցություն ստանալը, պետք է հաշմանդամության կարգ ստանան, որը ժամանակատար գործընթաց է։ Ինչ խնդիրներ են արկադրամական աջակցության ծրագրերում, ներկայացնում է զինծառայողների ապահովագրության հիմնադրամի խորհրդի նախկին անդամ Մեսրոպ Մանուկյանը։ Զինծառայողների ապահովագրության հիմնադրամը սկսել է սեպտեմբերի 27-ից Թշնամու կողմից սանձազերծած պատերազմում զոհված ու հաշմանդամ դարձած հերոսներին ու նրանց ընտանիքներին հատուցումներ կատարելու գործընթացը։ Հետ պատերազմի շրջանում հիմնադրամի շահառուների թիվը մոտ 10,000-ով կավելանա։ Հիմնադրամի շահառու կհանդիսանան պատերազմում զոհված, անհետ կորած զինծառայողների հարազատները և վիրավորում ստացած զինծառայողները։ Զոհվածներին տրամադրվում է 10 միլիոն դրամ միանվակ աջակցության հետ գումարը, այնուհետև 20 տարի ամեն տարի ամսական 200,000 դրամ նվազագույն և կապված սպայական կոչումից այդ գումարը ավելի է բարձրանում, և եթե ընտանիքում կա երրորդ անչափահաս երեխան, այս պարագայում լրացուցիչ 100,000 դրամ էլ է տրամադրվում որպես աջակցություն։ Առաջի կարգի հաշմանդամություն ձեռք բերած զինծառայողները այսպես հավասարեցված են մահացածների զինծառայողների ընտանիքների աջակցության ծրագրին, և իրենք նույնպես ստանում են 10 միլիոն դրամ և ամսական այդ աջակցության գումարը, իսկ երկրորդ կարգի հաշմանդամներն արդեն 5 միլիոն դրամ միանվակ և ամսական 20 տարի այդ աջակցությունը, որոնք որ իրենք պետք է ստանան։ Պետք է նշել, որ համացանցում պարբերաբար հայտնվում են տեղեկություններ, որ այս գործընթացում կան բազմաթիվ անհստակություններ։ Տեղեկություններից մեկը վերաբերում էր նրան, որ հաշմանդամ դարձած տղաները պետք է անձամբ հավաքագրեն հաշմանդամության կարգ ձեռք բերելու փաստաթղթերը, ինչը մեծ աղմուկից հետո հերկվել։ Հաջորդ խնդիրը բարձրաձայնեց պատերազմի ընթացքում երկու ոտքը կորցրած տղամարդը, ով նշում էր, որ իրեն առաջին կարգ չեն տրամադրում և գործընթացում կան լուրջ խնդիրներ։ 30-ամյա Արգիշտի Մելիքյանի կինը մեզ հետ զրույցում նշեց, որ չնայած ցկցկումներին առաջին կարգը այնուամենայնիվ օրեր առաջ ստացել է ամուսինը։ Առաջին խմբի հաշմանդամություն ձեռք բերած զինծառայողների պարագայում կան առաջացած խնդիրներ։
ակնհայտ է, որ առաջի կարգի հաշմանդամություն ունի տվյալ զինծառայողը և երբևիցե չի կարողանա երկրորդ կարգի հաշմանդամություն ձեռք բերել։ Եվ կոնկրետ գլխի շրջանում բեկորային ծանր վնասվածք ստացած զինծառայողը բուժման շրջանում կարող է հանդիպել այնպիսի բարդ խնդիրների, որը որ օբյեկտիվ պատճառներով մեր պետպատվերի շրջանակում պետությունը չի կարողանա բուժել։ Միգուցե այս զինծառայողին խիստ անհրաժեշտություն կա, որպեսզի արդ երկրից տվյալ, չգիտեմ, դեղամիջոցը լինի կամ որ ինչ-որ պլաստմասե սարքավորումներ կա, որոնք որ տեղադրում են հետագայում տվյալ զինծառայողի կյանքը մի փոքր առողջականը վերականգնելու համար։ Եվ հիմնադրամը և գործող կառավարությունը, հիմնադրամը ներողություն խնդրեմ, հիմնադրամը կապչունը, գործող կառավարությունը իմ կարծիքով այս պարագայում հանցավոր անգործության է մատնված, քանի որ նա պետք է ընթացակարգը շատ հեշտացնի, որ ակնհայտ առաջի կարգ ունեցող, հաշմանդամություն ունեցող զինծառայողներին միանվակ գումարը շատ արագ սկսեն տրամադրել, որովհետև այսօրվա տրամադրված 10 միլիոն դրամը կծառայի նրանց առողջությունը մի փոքր վերականգնելու համար, իսկ միգուցե վաղը արդեն ընդհանրապես կարիքը չունենա և արդեն որպես շարու դառնա նրա ընտանիքը, ոչ թե տվյալ զինծառայողը։ Ցավոք, անհետ կորած զինծառայողների ընտանիքները կարող են ծրագրի շահառու դառնալ մոտ 2.5 տարի հետո։ Անհետ կորած զինծառայողների ընտանիքը կարող է դառնալ շահառու 2.5 հետո մոտավորապես, որովհետև 2 տարի հետո նոր ինքը դատարանը կարող է ճանաչել անհետ կորած կամ մահացած, որից հետո ընտանիքը նոր պետք է այդ պրոցեսներով անցնել դառնալ շահառու։ Իմ բարձրացած այս խնդիրը, որ բարձրացեցի ես, կառավարությունը նկատեցի, որ մի քանի օր առաջ պաշտպանության նախարարությունը շրջանառության մեջ է դրել օրենքի փոփոխություն, որ 2 տարին կրճատվի 1 տարի դառնա։ Դատարան պետք է լինի հոգեբանորեն, էլի, որպեսզի իր երեխային կամ մահացած կամ անհայտ կորած ճանաչի։ Միգուցե ծնողը երբևիցե պատրաստ չլինի գնալ դրան, միգուցե կինը երբևիցե չուզենա, որ ինքը այդի կոչվի։ Եվ այս պարագայում պետությունը այստեղ նույնպես պետք է ընթացակարգը ավելի պարզեցնի։ Հիմնադրամ իր ողջ գործունեության ընթացքում աջակցություն է տրամադրել հարյուրավոր զինծառայողների ընտանիքների։ Հիմնադրամը ամբողջ գործունեության ընթացքում 490-ի շուրջներ, որից նոր շահառուները, այսինքն այս վերջի դեպքերի հետ կապված 100-ն էին, բայց իմ ունեցած ինֆորմացիայով ևս 100-ը դարձել են շահառու, որոնք դեռ արտացոլված չեն կայքի էջում, այսինքն մաքսիմում 200 զինծառայող կամ հաշմանդամ դարձած զինծառայողների ընտանիք են դարձել այս ծրագրի շահառուներ։ Հայաստանի Հանրապետությունում աշխատող յուրաքանչյուր քաղաքացի իր աշխատավարձից յուրաքանչյուր ամիս 1000 դրամ փոխանցել և շարունակում է փոխանցել զինծառայողների ապահովագրության հիմնադրամին, սակայն 1000-ը 3000 դրամի փոխարինելու շուրջ առաջացած քննարկումներին ի պատասխան Մանուկյանը նշում է. 3000 դրամի խնդիրը ժամանակավրեպ է, որովհետև եթե կառավարությունը հայտարարում է, որ ինքը չգիտի զոհվածների քանակը, իսկ իմ գնահատմամբ զոհված ու հաշմանդամ դարձածները կդառնան ամբողջությամբ 10,000, 10,000-ի պարագայում նվազագույնը 200,000 դրամ ստանալու դեպքում, աջակցություն ստանալու դեպքում հիմնադրամը ամսական նվազագույնը 2 միլիարդ դրամ խնդիր ունի, և 1000-ը 3000 դարձնելով խնդիրը չի լուծվում։ Եվ ինչն է հետաքրքիր, էլի, ստեղ կա բարոյական և իրավական խնդիր։ Իրավական տիրույթում, եթե մենք դիտարկենք, հասկանում ենք, որ մեր երկրում աշխատող քաղաքացու վրա լրացուցիչ հարկային բեռ ենք մենք դնում, այսինքն եթե մեկը աշխատավարձ ստանում է 70,000 դրամ, արդեն 3000 դրամը նրա համար նշանակություն ունի, բայց բարոյական տեսակետից եթե մենք նայում ենք, իհարկե բոլորս է պատրաստ ենք 3-5000 դրամ տրամադրել, բայց այստեղ կառավարության մտածելակերպը և լոգիկան էլ անհասկանալի, եթե դու հայտարում ես, որ դու չգիտես ինչքան զոհված ունես, ինչքան անհայտ կորած ունես, ինչքան հաշմանդամ ունես, այս պարագայում ինչն է հիմք հանդիսացը, որ 1000-ը 3000 դրամ ես դարձնում դու։ Միգուցե 3000 դրամը շատ-շատ է, դու 2000 դրամ պիտի դարձներ, կամ հակառակը 3-5000 դրամ պիտի դարձներ, հիմնավորումը որպես այդպիսին չկա։ Մեսրոպ Մանուկյանը նշում է, որ համահայկական հիմնադրամի գումարները պետք է փոխանցվեն զինծառայողների աջակցության հիմնադրամին, այլ ոչ թե կառավարությանը։ Կառավարությունը, ես գործող կառավարությունը, ես կարծում եմ, որ ինքը ի վիճակի չես խնդիրները լուծել։ Իր համար ով Արցախի հետ կապված ինչ-որ մի ներդրում, ինչ-որ մի բան արած ունի, ինքը չի ընդունում։ Սևազգեստ մայրերին չի ընդունում,
Անհայտ կորածներին տանիքները եղավ իշխան ժամանակ, այդ նույն խնդիրը բարձրացման չեն ընդունում։ Եվ իմ կարծիքով, որպիսի այսօր զինծառայողների այս սոցիալական ապահովության խնդիրը լուծվի, զովածների առաջի երկրորդ կարգի հաշման դամների, մեկ օր շուտ գործող կառավարությունը պիտի գնա։ Եթե իրենք մնացին, իրենք այս խնդիրը չեն լուծելու։ Պատերազմից ավարտվելը շուրջ մեկ ամիս, կառավարությունը ոչ մի գործող քայլ չի կատարել, որպեսզի հիմնադրամի պակասուրտը բերի լրացնի։ Ինչի համար չի արել, ով կարող է ինձ այդ հարցի պատասխանը տալ։ Ինչի համար գործող կառավարությունը չի հայտարարում, որ ես թեկուզ արտակին պարտք եմ վերցնում։ Հաջորդ տարվա բյուջեի մեջ պլանավորվում է, որ գիտեք ինչ կա, ժողովուրդ, դուք պարքիվա վճար չեք ստանում, ձեր գումարը գնալու ամբողջությամբ այս ընտանիքերի, որովհետև մենք այդ գումարը չունենք, չեն կարողանալու տրամադրել, աջակցել։ Ինչի համար չի անում, բյուջեով չի պլանավորում, արտակին պարտքի շրջանակներում չեմ նկատում, որ պլանավորի, բայց իրանց պարքիվա վճարը պարտադիր ձևով կա։ Բարոյականության սահմանը իրանց որտեղ է ավարտում, որտեղ է սկսվում, ես չեմ կարողանում հասկանալ։ Եվ վերջում Մանասյանը նշում է, որ զինծառայողների ապահովագրության հիմնադրամի խնդիրները ամբողջությամբ լուծված չէ, եւ կառավարությունը ոչ մի գործունք այլ չի ձեռնարկում այդ ուղղությամբ։ Օրեր առաջ համացանցում կայծակնային արագությամբ մի ձայնագրություն տարածվեց. Երեխաների լացի ձայներ, սպառնալիքներ։ Ձայնագրությունը հենց այս բովանդակությամբ էր, որը ինչպես պարզվում է, արվել էր մայրաքաղաքի հայտնի մանկապարտեզներից մեկում։ Պարզվում է, տվյալ մանկապարտեզ հաճախող երեխաների ծնողներն իրենց զավակների վարկագծում տարօրինակ դրսևորումներ էին նկատել, իսկ ծնողներից մեկն էլ, Վիկտորիան, իր աղջկա տիկնիկի մեջ ձայնագրող սարք էր տեղադրել, դրա արդյունքում կինը բացահայտել էր, որ իր և այլ երեխաների նկատմամբ մանկապարտեզում տեղի է ունեցել բռնություն, ծեծել և սպառնացել էին մանկապարտեզի մի քանի սաների։ Մանկապարտեզից մինչ ոստիկանություն, մանրամասները տեսանյութով։ Երեխաներից մեկը սկսել էր մթությունից վախենալ, մեկ ուրիշն էլ գիշերն արթնանալով խնդրել էր, որ հայրը չծեծի իրեն։ Այն պարագայում, երբ ծնողի պնդմամբ երեխայի վրա ոչ ոք երբևէ ձեռք չի բարձրացրել։ Իսկ ինչու էր երեխայի մոտ նման տարօրինակ վարկագիծ դրսևորվել, հարց, որի պատասխանը կինը փորձեց ստանալ մանկապարտեզից, և չսխալվելու, չմոլորվելու համար աղջկա տիկնիկի մեջ ձայնագրող սարք տեղադրեց և հետևեց օրվա ողջ անցու դարձին։ Հենց առաջի օրը երեխաներից մոտ նկատել եմ գերհուզված վիճակ, ճնշված վիճակ, բացի դա երեխաներս ասում են, որ իրենց աղ են արել։ Հարցրել եմ դաստիրակին, հարցրել եմ տնօրենին, իրենք ասել են, որ երեխաները հանգիստ քնում են, ուտում են ու այնտեղ լավ են իրենց զգում, անհանգստանալու կարիք չկա։ Երբ որ այդ նույն վիճակով վերադարձան այդ դեկտեմբերի 2-ին, դեկտեմբերի 3-ին որոշեցի ձայնագրող սարք տեղադրեմ տիկնիկի մեջ ու ուղարկեմ մանկապարտեզ, տեսնեմ ինչ է կատարվում։ Այնուհետև, երբ վերադարձան տուն ու ես լսեցի, թե ինչ է կատարվում այդտեղ, իհարկե շոկ ապրեցի և որոշեցի, որ երբեք էլ չեմ գնալու այդ մանկապարտեզը։ Անուշի երեկամյա տղան ևս հաճախում էր այդ մանկապարտեզը։ Ընտրության հարցում երկար են տատանվել, կարծիքներ հարցրել են շատերից։ Գրեթե բոլորը միաբերան հորդորել են դիմել այդ մանկապարտեզ։ Երկու ամիս է ինչ հաճախում ա, իհարկե էլ հիմա չի հաճախում, և այդ ընթացքում ես բաներ նկատել եմ, որոնք վարքային փոփոխություններ են, բայց չեմ կարծել, թե դա մանկապարտեզի հետ է կապված, որովհետև մտածում էի անցումային շրջանա, բալիկի վարկը փոխվում է, պիտի համբերատար ամեն ինչին հետևեմ։ Արդեն երկու ամիս է, ինչ Անուշի որդին հանդիսանում էր այդ մանկապարտեզի սանը, մինչ այն պահը, երբ Վիկտորիան նրան ուղարկեց տիկնիկից արված ձայնագրությունը։ Ես որ ես նարուսիկներով լսում էի ու հարվածի ձայնը լսեցի, հարված այնքան ուժգին էր այդ ձայնը, որ ես նարուսիկները ականջներից գցեցի, վախից չգիտեի ինչ անեմ։ Իմ տղան ինձ էր հեկեկում, մոտավորապես 40 րոպե ինքնլաց է եղել, ու իրան ոչ մեկ չի հանգստացնում։ Արի մոտ սա, մոտ ժուրը, սուսնա, պակի վերանցնս, վելի, մինա ինձ են կոմնա, պակի վերանցնս, սուսնա, Ich habe das Gefühl, dass ich das Gefühl habe, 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 dass ich das Gef
Մենակ ընդեղ սպառնում եմ, որ պապատ գալույա քեզ սատկացնի, վիզտա կտրելու, չգիտեմ, մկրատով լեզուտա կտրելու, մուցենյակ ես գնալու, ինձ մին այս զզում եմ քեզնից, սենց լիքը բարեր են ասում, որը անմարդկային է։ Հասա մանկապարտեզ, այնտեղ էր տնորենը, քույրը, մայրը, դայակը, դաստիրակը, դայակն ու դաստիրակը մի անկյունում կանգնած, աչքերը լացակումած, նույն է տնորենի դեպքում, բայց չէր խոսում, ոչինչ չէր ասում։ Ես ասեցի, մի հատ թույլ կտակ, ես իրենից հասկանամ, ինչ ա էլ էստեղ կատարվում, ինքը ինձ նայեց, ասեց, այո, ծեծել եմ, մի օր ա եղել, իմ հոգեվիճակից ելնելով, բարկացած եմ եղել, ծեծել եմ։ Ու տղաս ես վերջում սկսել էր մթությունից վախենալ, բայց ես էլի պարտեզի հետ չէի կապում։ Մեր բակը մանկապարտեզը քաղաքում 3 մասնաճյուղ ունի։ Վերոնշյալ դեպքը տեղի ունեցել Զեյթունի մասնաճյուղում։ Մեր նկարահանող խումբը եղավ մանկապարտեզում։ Դուրը ինչի փակեցիք, մի վարկյան կբացեք։ Փակվող փականի ձայնը կարծես թե մատնեց, որ ներսում մարդ կա։ Դուրը մեր առջև բացելուց եւ հարցերին պատասխանելուց այդ պահին խուսափեցին։ Տնորենի տեղում չլինելու պատճառաբանությամբ, սակայն հեռախոսահամարը տրամադրեցին։ Կապ հաստատեցին վերջինիս հետ, ով չհերքեց մանկապարտեզում տեղի ունեցած ծեծի դրվագը։ Ավելին տեղեկացրեց, որ նշված աշխատակիցները հեռացված են աշխատանքից։ Առաջին օրվանից, երբ իմացել են տվյալ ձայնագրության մասին, հենց առաջին պահից եւ դայակը տվյալ խմբի եւ դաստիրակը տվյալ խմբի այլևս չեն աշխատում։ Մինչեւ այս դեպքը, մինչեւ այս աղմուկը, երբեւե ծնողների կողմից լսել եք բողոքներ նշված անձանց վերաբերյալ դաստիրակի դայակի։ Բացարձակ։ Բացարձակ բողոքներ չեն եղել, մեզ մոտ կար ծնողական խումբ, ծնողական առանձին չաթ ունենք, ես էլ միշտ մանկապարտեզում եմ եղել գրեթե, բացման ժամից եւ թափման ժամում, ինչը ծնողները շատ գոհ են եղել, ոչ մեկ ոչ մի ինչ-որ բողոքներով երբևիցե հանդես չի եղել, եղել են, որ ինչ-որ պապերսի հետ կապված կամ չգիտեմ առօրյա ինչ որ բան է, բայց որ երեխան նեղված տուն գնա կամ ծեծված տուն գնա կամ անգամ թեկուս քերծվածքով, չգիտեմ էլի, կամ ինչ որ թեկուս խոսքում ասի, որ ընկեր գանեն կամ ընկեր Անուշը մեզ վիրավորել են, նման խոսակցություն երբևիցե չի եղել։ Մեզ համար մտահոգի չէ, որ մամուլուն փորձ արվեց այս ամենի չներկայացնել, իբրև թե մանկապարտեզում զանգվածային են, զանգվածային բնույթ են կրում այդ ծեծերը, ինչը բնականաբար չի համապատասխանում իրականությանը։ Եվ Լուսինե Այրապետյանը, մեր բակի մանկապարտեզի տնորենը, շատ լավ հասկանալով ստեղծված իրավիճակը, չգնաց մանկապարտեզի վարքագիծը այսպես խրախուսելու կամ արդարացնելու ճանապարով եւ շատ արագ ազատվեց այդ երկու աշխատակիցներից։ Տնորեն Լուսինե Հայրապետյանը փոխանցեց, որ տվյալ աշխատակիցների մասով հարուցվել է քրեական գործ եւ իր ներկայացուցչի հետ հետամուտ են լինելու, որպեսզի մեղավորները ստանան իրենց պատիժը։ Մանկապարտեզը եւ նրա տնորենը ամենաակտիվ բողոքողներից են, որովհետեւ սա արատավորում է մանկապարտեզի բարի համբավը, սակայն այդ մանկապարտեզի ծառայություններից օգտվողները, ծնողները պետք է հանգիստ լինեն եւ գիտակցեն, որ խնդիրը չի բրում, չի կրում զանգվածային բնույթ, եւ ընդհանրապես լոկալ երկու անբարեխիղճ մասնագետի աշխատանքի արդյունք եւ հետեւանք են, եւ սա մասին նաեւ վկայության հանգամանք, որ մյուս ծնողները իհարկե շոկային լուրի ազդեցության տակ հրաժարվեցին մանկապարտեզի ծառայություններից օգտվել, սակայն հասկանալով, որ այդ երկու աշխատակիցները այլևս ազատված են աշխատանքից, Լուսինե Հերապետյանը չի սատարում, չի պաշտպանում նրանց վարքագիծը, հասկանալով, որ խնդիրը իրականում լոկալ բնույթի է, շատ արագ հետ վերադարձրեցին իրենց երեխաներին։ Անշան, իրանք հաստատ
Երեխային ասում է մի լացի հերիքեին վրա խոսակցություն բերեց, ինչ ու մեկնաբանեց։ Այսպես հա, Տիգրան Հույջան մեկնաբանեմ, քանի որ տվյալ դաստիարակչուհու տղան անվճար հիմունքներով հաճախում էր իմ մանկապարտեզ, որպեսի ես դա տրամադրել էի այդ իրավունքը, որպեսի ինքը ավելի հանգիստ ու ավելի բարեխղճորեն աշխատի երեխաների հետ։ Իր տղան մի քանի անկարգություն էր արել և ես փորձեցի սանձել ու այդ խոսակցությունը կապված է դրա հետ, ոչ թե ինչ-որ իր աշխատանքի հետ կապված է եղել։ Իսկ թե ինչ խոսակցության մասին է խոսքը, տեղեկություն ստանալ փորձեցինք դայակից և դաստիարակից, սակայն նրանց հետ կապ հաստատել չհաջողվեց։ Ձայնագրությունների պակաս կարծես թե չի զգացվում այս թեմայի շրջանակներում։ Հաջորդը, որը հայտնվեց դրատվամիջոցների ուշադրության կենտրոնում, ծնողներից Վիկտորիայի և մանկապարտեզի տնորեն Լուսինե Հայրապետյանին էին հասցեագրված, որում իբրև թե Լուսինեն նախորդ ձայնագրությունը չհրապարակելու դիմաց կաշառքի առաջարկ է ստանում մանկապարտեզի տնորենից, Լուսինե Հայրապետյանից։ Ինչ պայմանն եք ուզում ես ձեզ ասեմ այդ ամենից հետո։ Ինչ կուզեք ասեք ու արեք, աղաչում եմ ձեր ուղակի, խնդրում եմ, հա Վիկտորիա ջան։ Հիմա Լուսինա, դու իրոք տեղյակ չես եղել, ես ուղակի զարմանում եմ, բացարձակ տեղյակ չես եղել, որ ծեր ուղում եմ։ Աղաչում եմ քեզ, անկեղծ չէ, աղաչում եմ քեզ, Վիկտորիա ջան, խնդրում եմ, ոչ մի բան մի արա, անկեղծ աղաչում եմ քեզ։ Լավ, Վիկտորիա ջան, խնդրում եմ, վերջնջի այդ սապիսը, աղաչում եմ քեզ, ինչ կուզեք գումարնել, կրկնակել, խնդրում եմ ձեզ, հա։ Ես գումարի կարիք չունեմ, ես այդ երեխեքին կյանքիս գնով եմ բերել ու մատով չեն կպնում, իմ երեխեն կանգնում ասում է, պապա խնդրում եմ, ինձ ախմի արա քնի մեջ, դուք հասկանում եք, իմ երեխեն ասում է, բանը մեղուն թաթիկներս կծում է, երբ որ ինքը չգիտի դա ինչ է։ Աղաչում եմ ձեզ, Վիկտորիա ջան, խնդրում եմ ձեզ, ուղակի խնդրում եմ, ջնջեք այդ ծափսը, ոչ մի տեղ մի դիմեք, աղաչում եմ։ Խել անկեղծ ասած չէի կարող չտարածել ձայնագրությունները, որովհետև ուզում էի, որ ծնողները իրենց բալիկներին րոպե առաջ գնան մանկապարտեզից վերադարձնեն։ Վիկտորիայի հետ խոսողը եւ նման պահանջ ներկայացնողը Լուսինեն չի եղել։ Այս ձայնագրության մեջ պարզ չէ, թե ծնողը ումից է ստանում նման առաջարկ։ Նշում է Ալեքսանդր Կոչուբայևը, ով մեր ԲԱԿ-ի մանկապարտեզի տնորենի ներկայացուցիչն է։ Քանի որ շրջանառվեց տեղեկություն, որ մանկապարտեզի տնորենը իբրև թե ծնողներին կաշառք է առաջարկել, որպեսի նրանք լռեն եւ այս ձայնագրությունը չհրապարակեն, եւս չի համապատասխանում իրականությանը, սա շատ հեշտ է ստուգել, ընդհանրապես համադրելով Լուսինե Հայրապետյանի ձայնը այն ձայնի հետ, որը այսօր մամուլում շրջանառվում է, իբրև թե որպես Լուսինե Հայրապետյան, ով կաշառք է առաջարկում ծնողին։ Այսինքն, այս կաշառք առաջարկելու փաստը եւս զրպարտություն է, չի համապատասխանում իրականությանը։ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի Երևան քաղաքի քնչական վարչության Քանաքեր Զեյթուն վարչական շրջանի քնչական բաժնում հարուցվել է քրեական գործ, որի վերաբերյալ քնչական կոմիտեից մեզ տեղեկացնում են։ Երևան քաղաքի մեր ԲԱԿ անվանումը գրող մանկապարտեզ զի աշխատակիցների կողմից մանկապարտեզի սաներին առերևույթ ծեզի ենթարկելու եւ հոգեկան տարապանք պատճառելու դեպքի արդիվ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեում քննվում է քրեական գործ, քրեական օրենսգրքի 119-րդ հոդվածի 2-րդ մասի առաջին եւ 3-րդ կետերի հատկանիշներով նախաքննությունը շարունակվում է։ Մենք եւս ամբողջ ցավալով բնական է աջակցելու ենք այդ քրեական վարույթին, արդեն ծանուցագիր է ստացել Լուսինե Հայրապետյանը եւ մենք եւս որպես ՎԿ-ի այդ վարույթում հանդես կգանք, կտանք ցուցմունքներ, ամբողջ հայտնածը, հնարավորություն կտանք քրեական վարույթն իրականացնող մարմնին իրականացնել մանկապարտեզի տարածքում գործողություններ պարզելու համար հանգամանքները, վայրը իհարկե այնպիսի ժամի պայմաններում, որպեսի կրկին չխաթարվի երեխաների հանգիստը եւ անդորը։ Հավելենք նաեւ, որ այս թեմայով տեղեկատվությունն ու ձեռքբերված տվյալները հաշվի առնելով թեմայի խոցելիությունը ՍԼՄ-ների համար առայժմ հասանելի չէ, սակայն մեր ունեցած տեղեկատվության համաձայն այս օրերին բավականին ակտիվ կերպով կատարվում են քնչական գործողություններ, երեխաները հարցաքննվում են հոգեբանների ներկայությամբ եւ տեղի են ունենում նաեւ առերես ումներ։ Ուշագրավ մանրամասներ են բարձվում գործի ընթացքում, որի վերաբերյալ լրացուցիչ անդրադարձ կլինի մեր առաջիկա թողարկումներում։ Երևանում կատարված դանակահարության դեպքը ոստիկանության աշխատակիցները բացահայտել են թարմ հետքերով։ Կենցաղային հարցերի շուրջ ծագած վիճաբանության ժամանակ 18-ամյա երիտասարդը դանակով ծանր մարմնական վնասվածքներ է հասցրել 40-ամյա տղամարդուն։
Փաստի արդիվ նյութերը նախապատրաստվել և փոխանցվել են քնչական կոմիտե, որտեղ արդեն հարուցվել է քրեական գործ։ Դեկտեմբերի 4-ին ժամը 23:55-ի սահմաններում Արմենիա բժշկական կենտրոնից ոստիկանության Մաշտոցի բաժի նահազանգ է ստացվել այն մասին, որ իրենց մոտ բուժօգնության է դիմել մի քաղաքացի սուր կտրած ծակած վերքերից արյունահոսությամբ։ Նահազանգից անմիջապես հետո մեկնել ենք Արմենիա հանրապետական բժշկական կենտրոն, որտեղ հնարավոր չի եղել զրուցել տուժողի հետ, քանի որ վերջինս գտնվում էր վիրահատարանում։ Իրավապահները տեղում պարզել են, որ տուժողը բժշկական օգնության խնդրանքով Արմենիա բժշկական կենտրոն է դիմել իրանձնական ավտոմեքենայով, որի զննման ժամանակ ավտոմեքենայի սրահից հայտնաբերվել են արնանման հետքեր։ Իսկ ավելի ուշ պարզ է դարձել, որ տղամարդուն մարմնի տարբեր մասերին դանակի հարվածներ է հասցրել 18-ամյա մի երիտասարդ։ Դեկտեմբերի 4-ին ժամը 23:00-ից 23:30 նկար ժամանակահատվածում Երևան քաղաքի 16-րդ թաղամասում կենցաղային հարցերի շուրջ վիճաբանություն է տեղի ունեցել հիվանդանոցում գտնվող տղամարդու և իր ծանոթ 18-ամյա երիտասարդի միջև։ Այդ ընթացքում էլ 18-ամյա երիտասարդը իր մոտ եղած դանակով հարվածներ է հասցրել տղամարդու։ Տարված բացատրական աշխատանքների արդյունքում 18-ամյա երիտասարդը ներկայացել է ոստիկանության Մաշտոցի բաժին, որտեղ և տվել է ինքնախոստովանական բացատրություն։ Դեկտեմբերի 5-ին 18-ամյա երիտասարդը ներկայացավ ոստիկանության Մաշտոցի բաժին և տվեց խոստովանական բացատրություն դեպքի վերաբերյալ, ինչպես նաև ներկայացրեց հանցագործության գործիք հանդիսացող դանակը։ Փաստի արդիվ նյութերը նախապատրաստվել և փոխանցվել են քնչական բաժին, որտեղ ընթանում է քննություն։ Ոստիկանության մեր զրուցակիցն այս պահին զերծ է մնում դեպքին առավել մանրամասն անդրադառնալուց, նախաքննության գաղտնիության սկզբունքից ելնելով, սակայն հավաստիացնում է, որ իրականացվում են անհրաժեշտ բոլոր միջոցառումները դրան պատշաճ իրավական գնահատական տալու ուղղությամբ։ Նշենք միայն, որ այս պահին երիտասարդի համար խափանման միջոց են տրվել ստորագրություն չհեռանալու մասին։ Նշանակվել է դատաբժշկական փորձաքննություններ, հանգամանքները պարզվում են։ Թե ինչն է իրականում եղել կողմերի միջև առաջացած վիճաբանության բուն պատճառը կպարզվի արդեն նախաքննությամբ։ Իսկ մինչ այդ հավելենք միայն, որ նրանք եղել են վաղեմի ծանոթներ։ Դեպքին առավել մանրամասն կանդրադառնանք արդեն նախաքննության ավարտից հետո։ Հանցավոր միջադեպերն ու դրանց օրինական, թափանցիկ և օպերատիվ գործընթացը մշտապես գտնվել և այսուհետ էլ շարունակելու է գտնվել մեր լուսաբանման կիզակետում։ Դա է բանալին հասարակության մեջ բարձրացնելու իրավագիտակցությունն ու պայքարելու ավազակային և հանցավոր դրսևորումներով հարուստ երևույթների դեմ։ Այնպես որ գրեք կամ զանգ տվեք, եթե հայտնվել եք նմանատիպ իրավիճակներում և հիշեք, մենք միշտ շարժվում ենք հանցանքի հետքով։